տեղակեցուր ռազմարդյունաբերական համալիրի հետ կապված էական փոփոխություններ են տեղի ունեցել, մասնավորապես փոխվել է ռազմարդյունաբերական կոմիտեի ենթակայությունը եւ պաշտպանության նախարարության համակարգից տեղափոխվել է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարություն, եւ ես ուզում եմ առիթից օգտվելով պաշտպանության նախարարությանը շնորհակալություն հայտնել մինչ այժմ այդ ոլորտում կատարած աշխատանքների եւ ունեցած ներդրման համար, եւ ուզում եմ հաջողություն մաղթել բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությանը, նաև ռազմարդյունաբերական կոմիտեի ղեկավարին, եւ հույս հայտնել, որ այս կառուցվածքային փոփոխությունը կնպաստի, որ այս ոլորտում, մեզ համար ռազմավարական նշանակություն ունեցող ոլորտում, էական փոփոխություններ եւ տեղաշարժեր արձանագրենք, հենվելով արդեն իսկ այս պահին եղած արդյունքների, կատարված աշխատանքների վրա, որովհետև այս ոլորտի զարգացումը շատ կարևոր է եւ դրա կարևորությունը իհարկե բացատրելու անհրաժեշտություն չկա։